համաշխարհային մակարդակով շատ մեծ ուշադրություն է դարձվում փողերի լվացմանը, ահաբեկչության ֆինանսավորման դեմ պայքարին, եւ Հայաստանի Հանրապետությունը, հետևելով միջազգային զարգացումներին, ունի նաեւ համապատասխան մեխանիզմներ, համապատասխան օրենսդրություն։ Մենք ունենք հատուկ օրենք, որը վերաբերում է փողերի լվացմանը եւ ահաբեկչության ֆինանսավորման դեմ պայքարին։ Բացի դրանից, քրեական օրենսգրքում ունենք համապատասխան հոդված, որը վերաբերում է հենց փողերի լվացմանը եւ որը բավականին խիստ պատիժ է սահմանում հատկապես խոշոր եւ առանձնապես խոշոր չափերով փողերի լվացման դեպքերին։ Ատովմյան իրավաբանական եւ խորհրդատվական ընկերությունը իհարկե կարեւորում է այդ ոլորտը եւ յուրահատուկ ուշադրություն է դարձնում, հաշվի առնելով ժամանակակից զարգացումները, տենդենցները, մենք էլ ուսումնասիրում ենք դրանք եւ փորձում ենք մեր առօրյա գործունեության ընթացքում, երբ առնչվում ենք նման դեպքերին, իհարկե կիրառել նոր զարգացումները, նոր տեղեկատվությունը, հատկապես այն դեպքերին, որոնք վերաբերում են կրիպտոարժույթների միջոցով փողերի լվացմանը։ Ատովմյան ընկերության ծառայությունները փողերի լվացման դեմ պայքարի ոլորտում Քրեական օրենսգրքի 296-րդ հոդվածով մեղադրվող անձանց իրավական պաշտպանություն դատարաններում, համապատասխանության ծրագրերի մշակում ֆինանսական եւ ոչ ֆինանսական կազմակերպությունների համար, ներքին կանոնակարգերի եւ քաղաքականությունների կազմում ՀՀ օրենսդրությանը համապատասխան, կրիպտոակտիվների եւ թվային ակտիվների շրջանառության իրավական կարգավորում, իրավաբանական աուդիտի due diligence իրականացում եւ կասկածելի գործարքների հայտնաբերման համակարգերի մշակում, ստուգումների եւ վերահսկողության իրավական ուղեկցում։ Ներկայումս Ատովմյան իրավաբանական եւ խորհրդատվական ընկերությունը ունի մի շարք գործեր, որոնք վերաբերում են փողերի լվացմանը, հատկապես մեր ընկերությունը ներկայացնում է այդ գործերով օտարերկրյա քաղաքացիների շահերի պաշտպանությունն ենք իրականացնում, որոնք մեղադրվում են փողերի լվացման հանցակազմի մեջ, եւ այս բնույթի գործերը իրենք պահանջում են յուրահատուկ մոտեցում, որովհետեւ նրանք միայն իրավական բնույթի, հա, քրեաիրավական բնույթի գործեր չեն, որտեղ միայն պետք են զուտ այսպես իրավական գիտելիքներ, այլ նաև իրենք բնականաբար ունեն ֆինանսական բաղադրիչ, հաշվապահական բաղադրիչ, օտար լեզուների իմացություն, եւ Ատովմյան իրավաբանական խորհրդատվական ընկերության մասնագետները տիրապետում են անգլերեն, ռուսերեն, ֆրանսերեն լեզուների, որը հնարավորություն է տալիս մեր օտարերկրյա վստահորդների հետ իրենց լեզուներով այսպես շփվել, անմիջականորեն հաղորդակցվել, բացի դրանից այդ լեզուներով ուսումնասիրել նաև համապատասխան բանկային, ֆինանսական այլ բնույթի փաստաթղթեր։ Անհրաժեշտության դեպքում մենք իհարկե խորհրդակցում ենք նաև ֆինանսական փորձագետների հետ, հաշվապահների հետ, որպեսզի կարողանանք այսպես, հա, ճիշտ ռազմավարություն կառուցել եւ կիրառել մեր վստահորդների իրավունքների պաշտպանության առումով, որպեսզի հնարավորինս լինել նրանց համար օգտակար այն պարագայում, երբ որ իրենք իրավապահ մարմինների կողմից մեղադրվում են փողերի լվացման հանցագործություն կատարելու մեջ։ Ատովմյան ընկերության փողերի լվացման մեղադրանքով վստահորդների պաշտպանության համակարգը պաշտպանական ռազմավարության հիմնական տարրերն են՝ փողերի լվացման սուբյեկտիվ կողմի խորը վերլուծություն, հանցավոր ճանապարհով ստացված միջոցների ծագման ապացուցվածության վիճարկում, ապացույցների ձեռքբերման օրինականության մանրակրկիտ ստուգում, արտասահմանցի վստահորդների համար միջազգային պրակտիկայի կիրառում, հանցագործության օբյեկտիվ կողմի հատկանիշների համալիր վերլուծություն։ Իրավական պաշտպանության առավելություններն են՝ փողերի լվացման քրեաիրավական նրբությունների խորը իմացություն, միջազգային լավագույն պրակտիկայի կիրառում, ֆինանսական և բանկային համակարգերի գործունեության փորձաքննություն, կրիպտոակտիվների շրջանառության իրավական կարգավորումների իմացություն, բարդ ֆինանսական գործարքների վերլուծության մասնագիտական հմտություններ։ Փողերի լվացման հետ կարող են առնչվել ինչպես ֆիզիկական անձինք, այսինքն անհատները, այնպես էլ կազմակերպությունները, հա, իրավաբանական անձինք, եւ մեր ընկերությունը անհրաժեշտության դեպքում ֆիզիկական եւ իրավաբանական անձանց տրամադրում է համապատասխան խորհրդատվություն, ինչպես նաև անհրաժեշտության դեպքում, հա, ուսումնասիրում ենք իրենց փաստաթղթերը, անհրաժեշտության դեպքում կարող ենք մշակել համապատասխան ռազմավարություններ, ընթացակարգեր, քաղաքականություն, որը հնարավորություն կտա հետագայում խուսափել փողերի լվացման մեջ, որպեսզի տվյալ անձը կամ տվյալ կազմակերպությունը չմեղադրվեն, եւ այս ամենը իհարկե պահանջում է համապատասխան համապարփակ մոտեցումներ, համակարգային մոտեցումներ, որոնք եւ մենք փորձում ենք կիրառել մեր առօրյա գործունեության ընթացքում, երբ որ առնչվում ենք նման կատեգորիայի գործերի հետ։ Փողերի լվացման դեմ պայքարի եւ թվային ֆինանսական անվտանգության կառավարման համակարգեր փողերի լվացման դեմ պայքարի հիմնական բաղադրիչներն են՝ ռիսկերի գնահատում եւ կառավարում, օրենսդրությամբ սահմանված մեթոդաբանությամբ, վստահողների պատշաճ ուսումնասիրության ընթացակարգեր, կասկածելի գործարքների մոնիտորինգ, ներքին վերահսկողության համակարգի ներդրում, աշխատողների ուսուցում եւ վերապատրաստում, փաստաթղթավորման եւ տեղեկատվության պահպանություն, ֆինանսական դիտարկումներ իրականացնող մարմինների հետ համագործակցություն։ Թվային ֆինանսական անվտանգության առավելություններն են կասկածելի գործարքների արդյունավետ բացահայտումը, համապատասխանության ռիսկերի նվազեցումը, կրիպտոակտիվների գործարքների թափանցիկությունը, իրավական պատասխանատվության կանխարգելումը։ Ատովմյան իրավաբանական եւ խորհրդատվական ընկերությունը նաև ուշադրություն է դարձնում կրիպտոարժույթների եւ կրիպտոակտիվների հետ կապված խնդիրներին։ Կան նաև համապատասխան օրենսդրական կարգավորումներ այդ ոլորտին վերաբերող, եւ մենք բնականաբար, հա, ելնելով անհրաժեշտությունից եւ առաջնորդվելով մեր վստահողների շահերով, նաև այս ոլորտի օրենսդրությունն ենք ուսումնասիրում եւ մեր վստահողներին տրամադրում ենք դրա հետ կապված ըստ անհրաժեշտության համապատասխան խորհրդատվություն եւ իրավաբանական մասնագիտական աջակցություն։ Ատոմյան ընկերության թվային լուծումները փողերի լվացման դեմ պայքարի ոլորտում, թվային կառավարման գործիքներ, բլոքչեյն եւ կրիպտոակտիվների գործարքների վերլուծության մեթոդաբանություն, տվյալների մեծ ծավալների big data վերլուծության համակարգերի օգտագործում, ռիսկերի էլեկտրոնային գնահատման եւ կառավարման գործիքների օգտագործում, կասկածելի գործարքների մոնիտորինգի թվային հարթակների օգտագործում, կասկածելի գործարքների բացահայտման ճշգրտություն, ռիսկերի գնահատման արդյունավետություն, տեղեկատվության անվտանգության բարձր մակարդակ, համապատասխանության ապահովման ավտոմատացում, քանի որ փողերի լվացման ոլորտը ամենաակտիվ զարգացող ոլորտներից է, ինչը կապված է համապատասխան տեխնոլոգիաների սրընթաց զարգացման հետ, եւ բնականաբար այդ ամենը պահանջում է նաև մեր ընկերության մասնագետներին համապատասխան ջանքեր գործադրել, որպեսզի ուսումնասիրել ժամանակակից զարգացման տենդենսները եւ հաշվի առնելով համապատասխան, հա, միջազգային մակարդակում նաև առկա զարգացումները այդ ոլորտի դեմ պայքարի, նաև մշտապես կատարելագործվել գիտելիքները, շտկել, հա, մեր կողմից մշակված եւ կիրառվող համակարգերը ի նպաստ մեր վստահորդների իրավունքների եւ օրինական շահերի պաշտպանության։